Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական ջրու հերթական թողարկումն է բարձրացին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության երկրորդ նիստ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակի ելույթը։ Հայեր ու հարուստ պատմություն Նիդերլանդներում և երկրում մեջ։ Մենք ենք մեր դեղանունները։ Հայաստանի հնարումյական ոչիմ Շամարտին հավաքականը երրորդ տեղն է Եվրոպայի առաջնության թիմային պայքարի մեջ։ Խասախին գիրճը հայտնաբերված է ժառանգորդ համբարան։ Աջակցին Արևմտյան Հայաստանի հեռուստագրանը։ Շաբաթօրը 17 փետրվարի տեղի է ունեցած Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության նիստը։ Նիստը գվարեին Արևմտյան Հայաստանի առաջին նախագահ պարոն Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտրի նախագահ Լիդիա Մարկոսյան և կառավարության անդամներ։ Նիստին ընթացքը քննարկվեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության ընդհանուր իրավիճակը, փոխվարչապետ Արման Հակոբյան զեկուցով հանդես եկավ և ներկայացուց շաբաթվա ընթացքը կատարած աշխատանքները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության նիստին ընթացքը քննարկված է նաև արևմտահայերենի ուսուցումը, պահպանումը և տարածումը, որպես հայ ինքնության պահպանման երաշխիք։ 16 փետրվարի ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակ Արմենուհի Սահակյան, ներկայացնելով շաբաթվա կարևորագույն իրադարձությունները։ Հատկերել անդիպ քաղաքը վետերաններու տունը տեղի ունեցած համաժողովը նվիրված Միսակ և Միլինե Մանուշյանները։ Համաժողովին փանախոսներ նախագահ Արմեն Աբրահամյան իր խոսքի հիշատակեց Ֆրանսիոյի մեր թիմադրության ոգու արմատներու մասին։ Գիտաժողովին ավարտը տրվեցավ անորոշ մահվանախորեին քրված և Միլինեին ուղված նամակին ընթերցանությամբ Արմեն Աբրահամյանին կողմեն։ Խոսվեցավ նաև Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարմանի 3-րդ նիստին մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության խոսնակ խոսեցավ նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահական 100-րդ հրամանագիրին 4-րդ իրավահաջորդ կառավարության կազմի վերաբերյալ, որը հաստատեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության նորընտրի նախագահ Դիգին Լիդիա Մարկոսյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմեն Աբրահամյանի 2024 թվի 08 փետրվարի դիմումին համաձայն։ Խոսնակ ելույթի մեջ ակնարկեց նաև Վեսթնամին աշխատացերթին 16-րդ համարին մասին։ Հայեր ու հարուստ պատմություն Նիդերլանդներու և Բելգիոյ մեջ, մաս առաջին հայկական հետքերը Նիդերլանդներու և Բելգիոյ մեջ կուգան շատ առաջվան է։ Թերևս առաջին նշանակալի շփումը տեղի ունեցավ 4-րդ տարը, երբ Հայաստանը դարձավ աշխարհի առաջին քրիստոնյա երկիրը։ Ասան քրիստոնեություն տավանող վանականները սփռվեցան աշխարհով մեկ, այդ միսիոնարները մեկը Սերվիատուսներ, ով 4-րդ տարը դարձավ առաջիները մեկը, ով քարոզեց ավետարանը արևմտյան Եվրոպայի մեջ։ Կենթադրվի, որ նա առաջինն էր, ով քրիստոնեացուց Նիդերլանդները և դարձավ տոնգերենի Բելգիա եպիսկոպոս։ Ըստ աբերախբյուրներով Սերվատյուսը Հայաստանը եկած արևմտյան Եվրոպա քրիստոնեության քարոզելով, նա կհամարվի սուրբ և անոր կվերակրվին բազմաթիվ հրաշքներ, որոնց մի քանի մահանորմահին երկշանակած են հիշել։ Սերվատյուս հոլանդերեն Սերվաս, Մաստրիխի քաղաքին, Հոլանդա, ինչպես նաև Շենտել, Հոլանդիա և Գրինբերգ, Բելգիա քաղաքներու հովանավոր սուրբն է։ Վանական համալիրներու, վանքերու և եգեղեցներու անվանափոխումներու ժամանակ Թուրքիայի երբեմն պարզապես դիմաց են հաշվելու մեթոդին։ Անոնք հաշված են վանական համալիրին մեջ մտնող եգեղեցիներու և Գամալ եգեղեցի մեջ ունեցած խորաներու թիվն ու աթվական անվանփալ վերանվանած հայկական բնամշակութային հուշարձանը։ Ասանք Արևմտյան Հայաստանի մեջ Վանալիճի հարավարևելյան Փափամերջ շրջանը Վան քաղաքին արևելք, Վարակալերան լանչին վրա էր միջնադարյան Հայաստանի քրթության և մշակութային նշանավոր կենտրոն հանդիսացած Վարակավանքը, որն ուներ մատենադարան և որտեղ Խրիմյան հայերի 17-րդ դարին երկրորդ կեսին մատրած էր տբարան։ Վարակավանքի վանական համալիրի մեջ մտնող աներ 7 սուրբ աստվածածին՝ Սուրբ Գեղոր, Սուրբ Խար, Սուրբ Հովանես, Սուրբ Նշան, Սուրբ Սիոն, Սուրբ Սոֆի եգեղեցներու համար վանքը Թուրքերու կողմեն հենց ատանկալ կոչված է՝ Էդիքսլիե, Էդի 7, Քիլիսիե եգեղեցի։ Արևմտյան Հայաստանի բազմամշակութային մեծ ու փառավոր գառույցները մեկը Սուրբ Հովանես կամ Փակրևան դիվանքը կգտնվեր մեծ հայկի արադ աշխարհի Փակրևան Քավարի մեջ, նոր ժամանակները գարինի նահանգի Փայազետին Քավարը, Դիադին գյուղաքաղաքեն 16 կիլոմետր հյուսիսարևմուտք նշանավոր նպատլերան հյուսիսարևելյան կողմը Վանքի գյուղին մեջ։ Վանքի մնդած է Գրիգոր Լուսավորիչ, անորոքով Վարածանի գետին ջուրերը մկրտած է Հայոց տրդատքը Թագավորը և այլոց, ու Վանքի մեջ տեղադրած է Սուրբ Հովանեսի մազունքները։ Վանքը 3 խոր ունենալու համար Թուրքիան անվանափոխած են 8 քիլիսիե, 8-3 քիլիսիե եկեղեցի։ Հայաստանի հունարոմյական ոչիմ Շամարտին հավաքականը Եվրոպայի առաջնության թիմային պայքարի մեջ 3-րդն է։
Հատոր մասին գահայտն է Հայաստանի Մշամարդին Ֆեդերացիա։ Հայաստանը հունարոմյական ոչինը Մշամարդին թիմը Եվրոպայան առաջնության մեջ նվաճեց 3 մեդալ։ Եվրոպայան առաջնության մեջ իր 7-րդ ոսկե մեդալը նվաճեց Օլիմպիական խաղերու ախոյան Արթուր Ալեքսանյան։ Երրորդ անգամ ոսկե մեդալակիր դարձավ Մալխասամոյան, բրոնզե մեդալակիր դարձավ Մանվել Խաչատրյան։ Օհանավան գյուղին տարածքը Ղազախին գիրճը հայտնաբերված է ժառանգորդ թամբարան, որը ըստ մասնագետներու նախնական քննադատումին կվերակրվի վաղ քրիստոնեական ժամանակաշրջանը։ Թամբանը վաղ քրիստոնեական դարաշրջանի է, ինչը կնշանակե, որ այն մեծ մշակութային արժեք է, մեր բոլորի, ինչպես նաև ոլորտի մասնագետներուն համար անընդհատելի արժեք ունի։ Առաջիկայն բազմաթիվ ուսումնասիրություններ գիրականացվին զուգահեռներ կդարվին կհամատրվին պատմական սկզբնաղբյուրներու հետ, որը արդյունքը կբացահայտվի թամբարանին իրական պատմական արժեքը։ Նարածքին առանձնացումը կարևորվի նաև հայտնաբերված շարք մեդակրքի նմուշներով։ Հայտնաբերված են ձիթաջրակներ, տարբեր կավե արարգաներ, որոնք բնակիչն արդեն հանձնած է համապատասխան կառույցներում։ Ատոն կմաքրվին, ուսումնասիրին և կհանձնվին համապատասխան որևէ թանգարանի, հույս ունենք, որ պեղումներու արդյունքը հետաքրքիր նորոգացահայտումներ կլինեն։ Փորձագիտական հանձնաժողովին մեջ քննարկումներին ետք հուշարձանը կստանա նորահայտ հուշարձանին կարգավիճակ։ Դարածքին սեփական դիրոջը առաջին փուլով կքննվի համապատասխան պահպանման պարտավորակիր, որտեղ կամրագրվեն անոր պարտավորությունները, իսկ հաջորդ քայլերը կիրականացվեն արդեն ուսումնասիրությունների արդյունքներն ելնելով։ Արևմտյան Հայաստանի հեռուստագայանը հավատարի մնալով իր սկզբունքներուն և հեռուստատիտողը կշարունակեր անխափան աշխատանքը նոր մոտեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մեր հեռուստական ինքնակովածով չի զբաղվեր։ Անդրմիջոցով գերարցակվին գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը, ներգան և ապագան վերաբերող քաղաքական և այլ ենթադեկստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասանելի գեպով կներկայացնեք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովին և մյուս կառույցներու քաղաքական ցուցարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստականի հնարավորություններն ավելի կընդլայնվին ու կամրապնդվին։ Մենք ուժեղ ենք միասին։ Նորա ավարտին կունկնդի գերք, մուշ երգիր պապագան, աղա Սիսպիրյանին կատարմամբ, մացեք, պարյավ։ Բազում քաջեր զոհ գնացին հանուն քեզ, որ թշնամուց ազատեն ու փրկեն մեզ, օտարն իշկանելու զի էլ գրում մնալ, մեկ է ոչ մի ազգի կարող հայդարնալ, օտարն իշկանելու զի էլ գրում մնալ, մեկ է ոչ մի ազգի կարող հայդարնալ, ուշ երգիր պապական, օջան սրբազան, հայոց երգիր գովան